կա նաև, որ հակաեկեղեցական այդ արշավը սկսեց այն բանից հետո, երբ որ վեհափառը Հռոմի պապի հետ հանդիպման ժամանակ արցախցիների վերադարձի հարցը բարձրացրեց։ Այդ դեպքում Արցախի թեմի առաջնորդի այս քայլը ինչպես եք որակում։ Ես նույն հարցին ստիպված եմ մի քանի անգամ անդրադառնալ։ Վեհափառի դիրքորոշումը Արցախի հետ կապված, Արցախի հետ տեղի ունեցածի հետ կապված, արցախահայության իրավունքների հետ կապված բոլորիս հայտնի է, եւ մենք կիսում ենք այդ դիրքորոշումը։ Ես հնարություն եմ ունեցել հանդիպել վեհափառի հետ մի քանի անգամ եւ շնորհակալություն եմ հայտնել իրեն այդ դիրքորոշման համար։ Չեմ ուզում միջամտեմ եկեղեցու ներքին պրոցեսներին եւ շտապողականություն։ Պարոն Շահրամանյան։ Պարոն Շահրամանյան վեհափառի հետ։ Կոնկրետ չեմ կարող ասել, բայց պարբերաբար մենք հանդիպում ենք։